Երևանյան երկխոսություն ֆորումի ժամանակ մենք նաև Եվրամիության հետ քննարկում ենք Հայաստանի հյուսիսով ճանապարհային նոր երթուղին, այսինքն ոչ թե նոր, այլ եղած երթուղիների զարգացման հնարավորությունը, որովհետև ինչպես արդեն առիթ ունեցել եմ ասելու, եւ էս էլ է հետաքրքիր, որ պատկերացնում եք, այդ հետաքրքիր երևույթ է, որ կան բաներ, որ մենք մեր երկրի հետ կապված նոր ենք նկատում, որովհետև նախկինում չենք նկատում, որովհետև այդ երևույթները իրանք ռելևանտ չեն եղել պահից, բայց արևելքից արևմուտք ամենակարճ ճանապարհը անցնում է Հայաստանի Հանրապետությունում, եւ Եվրամիության խորհրդին, Եվրահանձնաժողովի նախագահը դրա մասին ասաց։ Եւ հիմա խաղաղության միջավայրում դա տրիլիոնների կապիտալ է Հայաստանի համար, տրիլիոնների կապիտալ է Հայաստանի համար։ Եւ այս բոլոր հնարավորությունները իրացնելու համար մեզ պետք է մենակ մի բան, այսինքն եթե շատ ընդլայնված ասենք, մեզ պետք է, որպեսզի մենք ունենանք բավարար կարողություններ այդ հնարավորությունները հասկանալու համար։